Հաշտության մատենադարանում է պահվում հրաշքը, որին Հարության տոնին հաջորդող կիրակի օրը կրկնազատկին սպասում են Մուղնիում։ Մատենադարանի ձեռագրատան վարիչ Դավիթ Ղազարյանը Շուրիշկանի ավետարանի պահապանն է։ Քիչ հետո նրա հոգևորականների ու ոստիկանների ուղեկցությամբ Սուրբ Գիրքը կուղևորվի Արագածոտնի մարզի Մուղնի համայնք։ Շուրիշկանի ավետարանն այդպես է կոչվել Շուրիշկան գյուղում գտնվելու պատճառով։ Այն հայտնվել է գյուղում 1603-1604 թվականներին, թուրք-պարսկական պատերազմի ընթացքում։ Տեղահանված Պարսկաստանում հայտնված հայությունը բնակություն է հաստատել Սպահան նահանգի Փերիա գավառում, հիմնելով 24 հայաբնակ գյուղ, այդ թվում Շուրիշկանը։ Ավետարանը գրվել է 1498 թվականին Քաչբերունիքի ասպիսնա գյուղում Բարսեղ քահանայի կողմից Թուրվանդայի պատվերով, այնուհետև որոշ ժամանակ անց արդեն հիշատակվում է Պարսկաստանում 1973 թվականին հենց տեղի բնակիչներից մեկի կողմից Ծառուկյան ընտանիքի ներկայացուցիչ ձեռագիրը գյուղի որոշումով հանձնվում է Մատենադարանին։ Մատենադարանում խնկի բույր տարածվեց Մուղնու Սուրբ Գևորգ եկեղեցուց Տեր Գարեգին քահանա Արսենյանը և Տեր Եղիշե քահանա Բարսեղյանը աղոթքով դիմավորեցին Շուրիշկանի ավետարանը։ Առավոտյան շատերը մինչև Մուղնի հասնելը ավետարանի զորությանը հաղորդվեցին Մատենադարանի բակում։ Սա արդեն Մուղնու Սուրբ Գևորգ եկեղեցու հարակից փողոցն է ու բակը։ Կրկնազատիկ այստեղ վերածվում է համաժողովրդական տոնախմբության, մարդիկ գալիս են հեռու ու մոտ բնակավայրերից։ Եկեղեցու բակում ոստիկանները շրջան կազմեցին ավետարանի շուրջ։ Արագածոտնի թեմի առաջնորդ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանի օրհնությամբ ձևավորված ավանդույթի համաձայն կրկնազատկի տոնին Շուրիշկանի հրաշագործ ավետարանի առկայությամբ մատուցվեց սուրբ և անմահ պատարագ։ Ավետարանը իրապես մեծ հրաշագործություններ է կատարել իր կյանքի, իր գոյության տարիներին, և այսօր էլ այստեղ բազմաթիվ հավատացյալներ սպասումով են գալիս, խնդրանքով են գալիս օրդություն ստանալու։ Ես վստահ եմ, որ վկայությունները բազում են, բժշկվողները բազում են, օրդություն ստացողները բազում են։ Այս դժվարին օրերին, երբ մեր ժողովուրդը տարատեսակ դժվարություններ է կրում, իմ աղոթքն է, որ տիրոջ օրդությունը, ավետարանի զորությունը բոլորիս սրտում ծրարված աղոթները առաստված հասնեն և Տեր Աստված օրդի մեր սուրբ հայրենիքը, առաքելահաստատ մեր սուրբ եկեղեցին։ Կրկնազատկի օրը Մուղնու Սուրբ Գևորգ եկեղեցում պատարակ մատուցեց Գևորգյան հոգևոր ճեմարանի տեսուչ Տեր Շահեծ ծայրագույն վարդապետ Անանյանը։ Տիրոջ մարմնին ու արյանը հաղորդվելու մղումով ենք այստեղ և որպեսզի հրաշագործ ավետարանից օրհնության մեր բաժինը ստանանք, նշեց պատարագիչ հայր սուրբը։ Իրականում այո, սա ունեցել է հրաշագործ զորություն, Աստված իր բժշկող զորություն այս ավետարանի մեջ է դրել, և ինչպես որ ինձ է հայտնի և ինչպես որ Բերնեբերան պատմվել է, այս ավետարանը 7 տարի ջրի տակ մնալով ընդամենը մի քանի թերթն է թրջվել։ Երևի թե Աստվածային տնօրինությունը, նախախնամությունը այդպես է որոշել, որ այս ավետարանը ունենա յուրահատուկ բժշկող ուժ, զորություն, բայց բնական է, որ նյութն ինքը չէ բժշկում, խոսքն է, բայց վստահ եմ, որ այս ավետարանի հեղինակությունը, ժողովրդականությունը, այսպես ասենք, բժշկող հրաշագործ զորությունը հենց այնպես չէ, ուրեմն եղել են դեպքեր, ուրեմն եղել են հաստատված փաստեր, որ ավետարանը ինքնին այդպես է հանդես գալիս որպես հրաշագործ բժշկող ավետարան։ Նույն այդպիսի մեծ ժողովրդականություն և առավել մեծ մեր պատմության ընթացքում ունեցել է Սուրբ Գեղարդը։ Սուրբ Գևորգ եկեղեցում որպես ուխտավոր պատարագին մասնակցում էր պարույր վարդապետ Շերնեզյանը։ Նա Լիբանանից է եկել, Մեծիտանն Կիլիկիո կաթողիկոսության դպրևանքի տեսուչն է։ Բազմիցս լսած էի Մուղնի Սուրբ Գևորգ եկեղեցու մասին, բայց երբեք առիթը չէի ունեցած այցելելու, և այսօր այս օրերում կգտնվի մայր հայրենիք Սուրբ Էջմիածին, ուրեմն կորզակցություն սկսելու մեր տպրևանքին և Գևորգյան ջեմարանի միջև, և երբ լսեցի Գևորգյան ջեմարանի դեսուչը պիտի բադարակ է, և այստեղ հանդիսավոր օր է,
ուզեցի անպայման ներկա գտնվել եւ այս քերեցիկ եւ օրտնապեր արիտեն եսալ վայելել։ Հավաքվածներից ոչ բոլորին հաջողվեց պատարակին մասնակցել եկեղեցու ներսում։ Ներկաներից շատերը իրենց պատմությունն ունեն կապված Շուրիշկանի խնդրակատար եւ բուժիչ Ավետարանի հետ։ Այսօր այստեղ են գալիս իրանահայեր, որոնք դեռ երեխա ժամանակ Իրանում հաղորդակից են եղել Սուրբ Գրքի զորությանը։ Կային ընտանիքներ, որոնք ամեն տարի այսօրը այստեղ են։ Ասացին, որ 2002 թվականից, որ բժիշկները դատավճիռ կայացրին, որ աղջիկս 30 տարեկան չի կարող այլևս երեխա ունենալ, 20 տարեկանից մինչև 30։ Եվ ես սկսեցի բոլոր այս հատկապես Շիրիշկան ավետարանը, որ ասցին ինքը պտղաբերության համար է, բժշկության, սկսեցի պտտվել բոլոր եկեղեցիներով հայաստանյած, մեր 57-59 մատուռներ եւ եկեղեցիներ, եւ ամեն տարի Շիրիշկանի այս օրվա առիթով գալիս էր։ Աղջիկս խնդրում էի, որ ինձ թորնիկ տերը պարգևի, եւ փառք Աստծո, համբերությամբ տարա 10 տարի երկար տարիներ խնդրանքով, աղերսանքով, եւ տերը ողորմած պարգևեց։ Մյուս աղջիկս էլ չէր կարողանում ունենալ, ծնվեցին Սարգիսս, Մանես, Գևորգս եւ Հարությունս։ Միաժամանակ Տեր Գարեգինի եւ Սրբազան Մկրտիչի օրհնությամբ եւ իրան ծաղոտքներով մենք Սաղմոսավանքից սկսեցինք խաչիկավոր դառնալ։ Ես Շուրիշկանից եմ։ Շուրիշկանից եմ, եկել եմ Շուրիշկանից ավետարանին ուխտան եմ, էլի, իմ ավետարանն է, դեից եմ եկի, ես 50 տարի եմ ստեղը։ Ինքը հողի մեջ թաղված է եղել, հետագայում այդտեղի ջուրը բխացել, ավետարանը փորել են, ավետարանը հանել են, եւ ընդամենը մի 2-3 թերթ մի քիչ թացացել է, այդքան բան գիտեմ, ու ես միշտ ոնց որ ինձ արդեն հոգեհարազատ է դարձել այդ ավետարանը, գալիս եմ ընտանիքիս, երեխեքիս, էլ բոլորին։ Մուխնու Սուրբ Գևորգ եկեղեցում ավետարանը մնաց մինչև երեկո։ Այդ ընթացքում մարդիկ Շուրիշկանի հրաշագործ ավետարանին մոտենալու հնարավորություն ունեցան։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական Կյանք։